Հայազգային կոնգրեսի երիտասարդները պատրաստվում են իրենց առաջին համագումարին, դրան կմասնակցի մոտ 300 պատվիրակ, կընտրվի խորհուրդ եւ կհստակեցվեն հետագա անելիքները։ Համագումարի ժամանակ կհրապարակվի Հայազգային կոնգրեսի երիտասարդների բանաձևը, որտեղ փորձել ենք անդրադարձ կատարել բոլոր արդի պատասխանատու կարևոր քաղաքական խնդիրներին, մեր դիրքորոշումը արտահայտել եւ այսօրվա հրամայականը այդ խնդիրների շուտափույթ լուծման հետ կապված։ Երիտասարդների ակնկալիքները չեն տարբերվում ավագ կոնգրեսականների պահանջներից։ Թիվ 1 քաղաքական խնդիրը, որ այսօր պետք է լուծել, դա անօրինական իշխանությունները շուտապույտ հեռացնելն է։ Կոնգրեսականները խոստանում են իրենց ուշադրության կենտրոնում շարունակելու են մնալ երիտասարդներին հուզող խնդիրները, այդ թվում պարտադիր կուտակային համակարգի ներդրման հարցը։ Մենք ըստ էության բոլորի կողքին փորձում ենք լինել։ Դա նույնիսկ մեր երիտասարդական կառույցի հիմնական սկզբունքներից է։ Երիտասարդ կոնգրեսականները չեն բացառում համագործակցությունը մյուս կուսակցությունների երիտեվերի հետ, կստեղծվի երիտասարդական քարյակ։ Մայիսի 10-ին կանալիք համագումարին ներկայգտնվելու հրավեր է եղել նաև այլ կուսակցությունների ներկայացուցիչների։ Հնարավոր է, որ երիտասարդական կոնգրեսի առաջին համագումարին մասնակցի նաև ՀԱԿ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։